Բանալի 1, Քրիստոս ասում է. «Ով որ ծարավ է, թող գա դեպի ինձ, եւ ես պիտի իրեն կենդանի ջրի այս ակունքին հաղորդեմ»։ Շատ կարդանք Սուրբ Գիրքը։ Մեր ժողովրդի ամենամեծ խոցելիությունը Սուրբ Գրքի քիչ ընթերցանությունից է։ Ուզում ենք հավատքը զորանալ, Սուրբ Գիրք կարդալ։ Ուզում ենք աղոթել կարողանալ, որ ասում եք, լավ, ուզում եմ աղոթել, չգիտեմ ինչպես, Սուրբ Գիրք կարդացեք։ Ուզում եք եկեղեցու նշանակությունը մեր կյանքում հասկանալ, Սուրբ Գիրք կարդացեք։ Ուզում եք իմանալ, հոգևորական պետք է մեր կյանքում թե չէ, Սուրբ Գիրք կարդացեք։ Ուզում եք ձեր ընտանիքում սեր եւ խաղաղություն ունենալ, Սուրբ Գիրք կարդացեք։ Եվ ինքը ձեզ կմղի հոգևոր ճիշտ փոխման, խաղաղություն կբերի։ Այս աշխարհին տրված մարտահրավերներին զենք ունենալ պայքարել, եւ մենք Սուրբ Գրքով նայենք։ Կրկին, իբրև մեկ ժողովուրդ, իրար քույր եւ եղբայր ճանաչող, միահամուռ բռունցք եղող, այն հավաքականությունը կլինի, որը չի նայի դրսի թշնամու թվին, զենքին, որովհետեւ ամենամեծ խնդիրը միշտ մեր ներսում է եղել, իրար չսիրելու եւ այս Սուրբ Գրքի խոսքով չապրելու համար։ Հետեւաբար, սիրելիներ, Քրիստոսի խոսքի, այս կյանքի կենդանի խոսքի մեծ աղբյուրությունը այժմ մեր ներսում է, գաղտնիքն այստեղ։ Թող ձեր միջոցով շատ սրտեր ստանան այդ մեծ կենդանի աղբյուրից կենդանի ջուրը, եւ ձեր միջոցով նաեւ փառավորվի մեր Տերը, ում փառք հավիտյանս հավիտենից։